հարցից հարցնում են, ամենաշատը որ երկրում գտնվող հայերն են դիմում ձեզ հայրենիք վերադառնալու հարցով, եւ ինչ իրավիճակ է հայաշատ համայնքներում, արդյոք շատ են այլ երկրներում կորոնավիրուսով վարակված մեր հայրենակիցները, որոնցին են խնդրում մի փոքր խոսափողից ես մտած։ Այո, շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն մեզ ուղակի ուղակյորեն մեր գրասենյակ դիմող, այսինքն մարդիկ, որոնք զանգահարում են մեզ կամ սոցիալական մեդիայի միջոցով իմեյլների միջոցով դիմում են մեզ, երևի ամենաշատը դիմում են արևմտյան Սփյուռքից, միջին արևելքից, հիմնականում Իրանից, Լիբանանից, սակայն անուղակիորեն, այսինքն մարդիկ, որոնք դիմում են, սակայն ոչ ուղղակի չեն զանգում մեր գրասենյակ, այլ ինչ-որ տարբեր մարդկանց միջոցով է հասնում մեզ, Ռուսաստանից են, եւ Ռուսաստանից դիմորդների թիվը անհամեմատելիորեն մեծ է մյուս տեղերից դիմորդների թիվը։ Մենք գիտենք այս պահին, որ կան կուտակումներ հայերի, դե Մոսկվայի կուտակումների մասին երևի մեր հայրենակիցները գիտեն, արդեն երկու թրիչք տեղ ունեցավ, եթե ոչ երեք, եթե չեմ սխալվում, որի արդյունքում մի քանի 100 հայ փաստորեն տարանվեցին, բերվեցին Հայաստան, բայց այդ թիվը շատ ավելի մեծ է, մանավանդ հարավային Ռուսաստանում, Կրասնադար, Ստավրոպոլե, Սոչի շրջանում կան մեծ թվով հայեր, որոնք Հայաստանի քաղաքացիներ են, ուզում են վերադառնալ Հայաստան, սակայն ֆիզիկապես միջոց չունեն դրա համար։ Ես երկրորդ հարցն եմ պատասխանում, շատ են վարակվածները, վարակվածները գիտեք, մենք մի պահ մոնիտոր էինք անում այդ թիվը, բայց մի պահ հասկացանք, որ արդեն դա անիմաստ է, որովհետև թիվը այնքան մեծ է և իրավիճակն էլ այնքան հեղեղուկ, որ ամեն օր դրան հետևել աշխարհի բոլոր պետություններում, իսկ այսօր գիտեք երևի Աֆրիկայի, չգիտեմ, կենտրոնական պետություններից բացի ամենտեղ հայեր են բնակվում, իսկ հիվանդությունը ամեն տեղ է համատարած է, և վարակվածների թիվը իրականում մեծ է, ես կարծում շատ ավելի մեծ է, քան մենք պատկերացնում ենք, ինչու, որովհետև այսօր Ռուսաստանում վարակը դեռ չի հասել իր կիզակետին, և բնական է, որ մեր հայրենակիցները Ռուսաստանում բնակվելուց չեն կարող անմասն մնալ այն ամենին, ինչ այնտեղ է տեղի ունենում, հետևաբար թիվը մեծ է, և վարակներ կան Միացյալ Նահանգներում, միավարակներ կան Եվրոպայի համար բոլոր երկրներում, և այդպես շարունակ։